Բարև ձեզ, սիրելի ընկերներ, գաղափարակիցներ, շատ շնորհակալ և զգացված ենք այս ամենը ասում մեր ամբողջ ընտանիքի անունից, հորս անունից, իմ անունից, այս 1.5 տարվա ընթացքում ես ճանաչեցի շատ նոր մարդկանց, ձեռք բերեցի նոր ընկերներ, գաղափարակիցներ և իսկապես շատ շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ, հասկանում եմ ինչերի միջով կարող եք անցնել, ինչեր են փորձում անել, ինչպես են փորձում կոտրել ձեզ, բայց դուք կանգուն եք, ուժեղ եք և շարունակում եք ձեր պայքարը, շատ շնորհակալ եմ, հիմա ես կընթերցեմ հորս ուղեղցը, նա իմանալով այսօրվա հավաքի մասին, որոշեց ուղեղցը. Հարգելի բարեկամներ, ողջունում եմ ձեզ և այսօրվա միջոցառումը։ Ուզում եմ նախ և առաջ իմ երախտագիտությունը հայտնել ձեզ ձեր հստակ դիրքորոշման, քաղաքացիական քաջության ու պարզ բառով ասած տղամարդկության համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Դուք և ձեր նման մարդիկ են, որ կերտել են Հայաստանի և Արցախի նորագույն ու հերոսական պատմությունը իրենց քաջության ու սկզբունքայնության շնորհիվ։ Ընդամենը 1 տարի առաջ հնարավոր չէր նույնիսկ ենթադրել, որ մեր երկրում նորից քաղաքական իմաստ ու արդիականություն կստանա միացիր կոչը։ Եթե 3 տասնամյակ առաջ այն կոչ էր հայ ժողովրդի 2 բաժանված հատվածների միացման, ապա այսօր այդ կոչը միավորում է ապազգայնության, իրավական բեսպրեդելի, պատմության նենգափոխման ու անձնիշխանության դեմ պայքարողներին։ Ցավում եմ, որ այսպիսի զուգահեռ կա, սակայն դա է ճշմարտությունը։ Ուզում եմ այսօր, օգտվելով առիթից, իմ երախտագիտությունը հայտնել նաև բոլոր նրանց, ովքեր ստորագրել են հայտնի 100-ի հայտարարությունը։ Տասնյակ հազարավոր մարդկանց մասնակցությունը պարտավորեցնող է և ստիպում է ինձ պայքարել կրկնակի եռանդով և չընկրկել որևէ դժվարության առաջ։ Ուզում եմ իմանալ, բանտախուցը ընկալում եմ որպես աշխատասենյակ, որտեղ աշխատում եմ հանուն Հայաստանի լավ ապագայի։ Այն ապագայի, որտեղ կհարգվեն մեր ազգային արժեքները, մեր ինքնությունը, ուր մենք կապրենք առանց կեղծիքի ու սթի, անամոթ պոպուլիզմի, կապրենք արժանապատիվ կյանքով, կզարգանանք չզիջելով մեր ամենամեծ ու նշանակալի ազգային նվաճումը, մեր հաղթանակը։ Սիրելի բարեկամներ, վստահ եմ, որ նորաստեղծ ազատության հանձնախումբը կարող է դառնալ այն կառույցը, որը կմիավորի ոչ թե մեկ մարդու ազատության համար պայքարող մարդկանց, այլ բոլոր նրանց ունթանք է Հայաստանի և Արցախի ապահով ու բարեկեցիկ ապագան։ Սկսվում է քաղաքական պայքարի նոր փուլ, և ես հաջողություն եմ մաղթում բոլորիս այդ պայքարում։ Համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալություն։